Ինչպես նիհարել, ասում են քիչ ուտել եւ շատ շարժվել։ Եթե ամեն ինչ այսքան պարզ լիներ, ճարպակալումը չէր լինի էպիդեմիա եւ ժամանակակից մարդու ամենածանր մարտահրավերներից մեկը։ Նախ ասեմ, որ ճարպակալումը հիվանդություն է, ինչպես հիվանդություն է ստամոքսիխոզը, շաքարային դիաբետը։ Ավելին, ճարպակալումը պրոգրեսիվող, ռեցիդիվող եւ քրոնիկ հիվանդություն է։ Հետևաբար պարզ փոփոխությունները կյանքում չեն բուժելու այս հիվանդությունը եւ կարեւոր է դիմել մասնագետի առանց հետաձգելու։ Ճարպակալումը նաեւ դառնում է պատճառ այլ հիվանդությունների առաջացման, հաճախ նաեւ բարձրացնում է ռիսկը շատ վտանգավոր հիվանդությունների, ինչպիսիք են սիրտանոթային հիվանդություններն ու քաղցկեղը։ Այսօր խոսելու ենք այն դեպքերի մասին, երբ չկա քրոնիկ կլինիկական ճարպակալում, բայց անհրաժեշտ է արդեն ինտենսիվ զբաղվել քաշը կարգավորելով, հիվանդությունը եւ դրա բարդությունները կանխարգելելու համար։ Լավ նորություն ունենք Maestro-ից։ Ովքեր չգիտեն, Maestro-ն սննդի փաթեթների առաքման ծառայություն է տանը հեշտությամբ պատրաստելու համար։ Արդեն կարող եք բաժանորդագրվել եւ ստանալ իմ բաղադրատոմսերը, որոնք կարող են օգնել նիհարելու հարցում։ Ծովախեցգետնով աղցան բանջարեղենային կրեմապուրի հետ, թունայով սպագետի գրիլ բանջարեղենով, հավի թևիկներ եւ բոլ, թունա տոստ բազուկով, հավի կրծքամիս, ոսպով եւ բլղուրով գնդիկներ։ Բաժանորդագրվեք Lydia 25 պրոմոկոդով եւ առաջին պատվերի համար կստանաք 25% զեղչ։ Մինչև հասկանանք, թե ինչպես է պետք քաշը կարգավորել, ուզում եմ բոլորիդ ուշադրությունը սևեռել մի չափազանց կարևոր հանգամանքի վրա։ Ավելորդ քաշը, ճարպակալումը, մարդու ցածր ինտելեկտի, կամքի ուժի բացակայության մասին չեն։ Մեկ գործոնով պայմանավորված խնդիր չէ, այլ բարդ, փոխկապակցված համակարգային խնդիր է։ Իսկ հիմնավորելու համար եկեք ուսումնասիրենք այս քարտեզը։ Այստեղ շատ պատկերավոր ներկայացված են քաշի ավելացման պատճառները։ Շատ արագ թվարկենք ու անցնենք առաջ։ Սոցիալական հոգեբանություն, մեդիայի ազդեցություն, սոցիալական նորմեր, սոցիալական անհավասարություն, իդեալական մարմնի պատկերացումներ։ Բոլորը չէ, որ կարող են ուտել այնինչ ուզում են, շատերը ուտում են այնինչ կարող են։ Անձնական հոգեբանություն, փոխհատուցման վարք, հույզեր, ինքնագնահատական, ստրես, բոլորը չէ, որ կարող են ինքնուրույն հաղթահարել այս խնդիրները։ Սննդի սպառում, ուլտրավերամշակված մթերքի առատություն, քաղցրը, ճարպոտ սնունդը, ալկոհոլը, բարձր կալորիականությամբ մթերքը ամենուր են եւ բոլորը չէ, որ կարող են տարանջատել, համակարգել այս ամենը։ Ֆիզիկական ակտիվությունը, նստակյաց աշխատանքը երբեմն ֆիզիկական ակտիվության բարդությունները, անհատական ֆիզիոլոգիան, քաղց եւ հագեցվածության զգացողությունը, քունը, մկանային զանգվածը, նյութափոխանակությունը բոլորի մոտ տարբեր են։ Մարդիկ կան, որ շատ լավ զգում են, թե երբ են հագեցել եւ երբ են սոված, մյուսները ոչ։ Ֆիզիոլոգիան եւ գենետիկան, գենետիկ նախատրամադրվածությունը, վաղ մանկության ազդեցությունը, տարբեր հիվանդություններ, դեղորայքի ազդեցությունը։ Այս խնդիրների համակարգը կարող է գործարկվել միայն մեկ կետում խանգարում ունենալու դեպքում։ Հիմա խոսենք քաշը կարգավորելու մասին։ Այստեղ խնդիրը լուծելու ենք առանց մեծ միջամտությունների, առանց ռադիկալ փոփոխությունների։ Բոլոր փոքր փոփոխությունները ամբողջ կյանքի համար ենք անելու։ Հաճախ եմ լսում, որ ասում են երկու շաբթի օրվանից անցնում եմ առանց շաքար ռեժիմի, կամ ամսի 1-ից հացը հանելու եմ սննդակարգից, որ նիհարեմ։ Սրանք ոչ մի տեղ չտանող ճանապարհներ են։ Առաջինը պետք է գտնենք ամենաակնառու խնդիրը սննդակարգում։ Հաճախ թվում է, թե դուք գիտեք խնդիրը, դուք լավ ճանաչում եք ձեր սննդակարգը եւ լավ գիտեք, թե ինչից եք քաշ հավաքում եւ ինչու չեք կարողանում քաշը կարգավորել, բայց պրակտիկայում այլ բան է պարզվում։ Խնդիրը գտնելու համար ամենալավ լուծումը սննդային օրագիրն է։ Գրեք տետրում այն ամենը, ինչ կերել եք եւ խմել եք, սկսած ամբողջական սննդընդունումներից մինչեւ ամենափոքր պեչենին, որ աշխատանքի ժամանակ ձեռքի հետ կերակ։ Գրեք առանց վերապահումների եւ մի վերաբերվեք դրան իբրև մի առանձին process, որը սկսել եք քաշը նվազեցնելու համար։ Դա միայն ինֆորմացիան հավաքելու համար է։ Գրեք օրինակ, երկուշաբթի 12:30 1 բաժակ սուրճ, 2 կտոր շոկոլադ եւ 1 խնձոր։ Սննդային օրագրում գրեք նաև ֆիզիկական ակտիվության մասին։ Գրեք քանի քայլ եք քայլել, քանի րոպե եք ինտենսիվ ֆիզիկական ակտիվություն ունեցել։ Օրինակ երկուշաբթի քայլերի քանակը 11000, այլ ակտիվություն չկա։ Երեքշաբթի 15 րոպե հեծանիվ կամ 15 րոպե ինտենսիվ վազք։
Սննդային օրագիրը արդյունավետ վերլուծելու համար հարկավոր է սննդ ընդունումներից առաջ եւ հետո գրել նաեւ քաղցի եւ հագեցվածության գնահատականը 1-ից 10 բալանոց համակարգով։ Ահա յուրաքանչյուր բալի նշանակության աղյուսակը։ Օրինակ լանչից առաջ զգացողությունը 4 էր, թեթև քաղց, իսկ լանչից հետո 9 էր, շատ հագեցած ծանրության զգացողությամբ։ 7-ից 10 օր գրելուց հետո պետք է մանրակրկիտ ուսումնասիրենք եւ վերլուծենք օրագիրը։ Մեզ պետք է պարզել, թե սննդակարգում որտեղ է այն հիմնական խնդիրը, որից բխում է կալորիայի ավելցուկը։ Պետք չէ հաշվել կալորիաները, պետք է ավելի խորքային ուսումնասիրություն անել։ Եկեք քննարկենք մի քանի օրինակ խնդիրների, որոնք դուրս ենք բերել իմ պացիենտների սննդային օրագրերից։ Կարդում ենք օրագիրը։ Մարդը առավոտյան կերել է բալանսավորված, ոչ շատ կալորիական նախաճաշ, այնուհետև լանչին նույնպես բալանսավորված, ճաքերտավոր առողջ սնունդ։ Քաղց եւ հագեցվածության աղյուսակում տեսնում ենք, որ չի կշտացել, եւ երեկոյան արդեն ունենք 8-9 թվեր հագեցվածության, ծանրության զգացողություն, ծանր սննդ ընդունում։ Պարզ է, որ առավոտյան ուժերը տեղում են եղել, էներգիան բավարար է եղել եւ ստացվել է պահել այդ սուղ դիետան, իսկ երեկոյան արդեն հոգնած, աշխատանքից վերադարձել է տուն, տան գործերն էլ գումարվել են եւ ստացվել է այն, ինչ ստացվել է։ Այս դեպքում մեզ օրագիրը հուշում է, որ եթե առավոտյան եւ լանչին դիետան չլիներ այդքան սուղ եւ սահմանափակ, երեկոյան պորտկում չէր լինի։ Այն բանալ խորհուրդը, որ ասում են քիչ կեր երեկոյան, մենք փոխում ենք եւ կիրառում ենք այլ գործիք։ Նախ իսպառ վերացնում ենք մեր կյանքից դիետիկ մտածելակերպը, որևէ դեպքում խիստ սահմանափակումները արդյունք չեն տալու եւ բաշխում ենք սնունդը օրվա մեջ էներգետիկ եւ սննդարար տեսանկյունից եւ իհարկե հաճույքի տեսանկյունից։ Ոնց որ ստացվում է առավոտյան լրիվ դիետա է արել, մի հատ հաճելի բան էլ չի եղել, համ էներգետիկ չի կշտացել, որովհետև սոված է մնացել, համ հաճելի բան չի դրել։ Երեկոյան գումարվեց, որ էներգիա է պետք ուղեղից, մի հատ էլ են հաճելի բաները ու մեծը տեղափոխվեց տեղ։ Եթե տեղափոխենք այդ երեկոյան հաճելի ուտելիքը վերև, մի քիչ էլ էներգետիկ բաշխում անենք, այդտեղ պորտկում չենք ունենա եւ ընդհանուր օրվա շաբաթվա կտրվածքով կունենանք այդ թեթև կալորիայի դեֆիցիտը, որ նիհարենք։ Մյուս դեպքում նույնպես ունենք երեկոյան գերսնում, որը դրսևորվում է ոչ թե սննդընդունման մեծ չափաբաժնով, այլ բազմաթիվ մանր-մունր համովություններով։ Օրվա մյուս սննդընդունումները երբ նայում ենք, հասկանում ենք, որ բավական հագեցած եւ լավ սնվել է։ Հարցին, թե ինչու են համովություններն այդքան շատ, պատասխանը, որովհետև հաճելի է եւ կա այդ հաճույքի անզսպելի կարիք։ Այստեղ արդեն խնդիրը հոգեբանական դաշտում է եւ անհրաժեշտ է հասկանալ, թե ինչ հաճույքի եւ պարգևատրման աղբյուրներ կարող են գտնել բացի սննդից։ Արդեն ընդունում ենք, որ ֆիզիոլոգիան մարդու այնպիսին է, որ դոֆամինային պարգևատրումները օդի եւ ջրի նման պետք են։ Եվ եթե օրն անցնում է լարված աշխատանքի ու վազքի մեջ եւ այլ աղբյուրներից չենք ստացել համարժեք պարգևատրումները, բնականաբար երեկոյան լրացնելու ենք սննդով։ Իմ սիրելի գործընկեր Պանացյան նույնպես ունի նորություն՝ հունական յոգուրտ, քիչ ճարպ, շատ սպիտակուց, հաճելի եւ հարմար կոնսիստենցիա սոուսներ պատրաստելու, հատապտուղներով ու չրերով ուտելու համար։ Հարմար է որպես նախաճաշ, եթե ձվից ձանձրացել եք։ Ես կատնամթերք ընտրելու հարցում շատ բծախնդիր եմ եւ շատ ուրախ եմ, որ Պանացեան նույն բծախնդրությամբ է մոտենում նորություններին։ Առհասարակ կատնամթերքի մասին առանձին տեսահոլովակ անելու կարիք է հասունանում, ինչ կասեք։ Ֆիզիկական ակտիվությունը եւս պետք է լինի մեր կյանքի անբաժանելի մասը։ Լավ կլինի, որ գտնենք մեր համար հաճելի սպորտաձև, որով զբաղվելու ենք երկար ժամանակ եւ որից իսկապես հաճույք ենք ստանալու։ Ֆիզիկական ակտիվության նպատակը էներգիայի ծախսը ավելացնելը չէ եւ որպես մոտիվացիա քաշը նվազեցնելը չի կարող լինել, որովհետեւ նույնիսկ ինտենսիվ սպորտը կարող է նիհարելու հարցում արդյունք չտալ։ Ինչ մոտիվացիա առանց արդյունք։ Ֆիզիկական ակտիվությունը, սպորտը մեզ պետք են առողջության համար, մկանային զանգվածի համար, սիրտանոթային հիվանդությունները կանխարգելելու համար, ուժեղ մարմին ունենալու համար, կայուն հոգեկան առողջության համար, դիսցիպլինայի համար, հաճույքի համար։ Սրանք են իսկական մոտիվացիաները։ Մեծ հետազոտություններով, մետավերլուծություններով, հսկայական կուտակած փորձով ապացուցված է, որ արդյունք են ունենում միայն փոքր քայլերով, անշտապ նպատակին ձգտող մարդիկ։
Նպատակ դրեք ամենաշատը 6 ամսում նվազեցնել քաշի 10%-ը։ Նպատակ դրեք նվազեցրած քաշը պահպանել երկար ժամանակ։ Բոլոր փոքր, բայց կարևոր փոփոխություններն անեք մտածելով, որ դրանք ամբողջ կյանքի համար են, եւ ձեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Իհարկե, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին, սեղմեք լայք կոճակը, դեռ շատ հետաքրքիր թեմաներ են լինելու։